Եվիդեպ այն որ Ադրբեջանը որթեգրել եւ իրականացնում է Լեռնային Ղարաբաղն առանց հայերի քաղաքականություն հիմնավորվում է նաեւ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության կամայական մեկնաբանություններով։ Այդպիսին են օրինակ Ադրբեջանի շարունակական պնդումները, թե նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունով արձանագրվել է պաշտպանության բանակը Լեռնային Ղարաբաղից դուրս բերելու պարտավորություն։ Սա առավել քան կամայական մեկնաբանություն է, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ նշված է, թե որտեղից պետք է դուրս գան հայկական ստորաբաժանումները եւ որտեղ պետք է մնան։ Ասեմ նաեւ, որ հենց Ադրբեջանի նախագահի ավելի վաղ արած հայտարարություններն են վկայում այն մասին, որ Ադրբեջանի առաջ քաշած այս դրույթը մտածածին է։ 2021 թվականի նոյեմբերի 26-ին Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդությամբ տեղի ունեցած մեր Երակոմ հանդիպմանը նա ինքը հրապարակային հայտարարել է, այսինքն Ադրբեջանի նախագահ, թե 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության բոլոր դրույթները գործնականում իրագործված են բացառությամբ կոմունիկացիաների բացման կետի։ Հանգեցեմ, որ մեր տեսանկյունից եւ ակնհայտորեն մինչեւ օրս ամբողջությամբ իրականացված չէ նաեւ ռազմագերիներին, պատանիներին, այլ պահվող անձանց վերադարձնելու մասին դրույթը, ինչի շուրջ աշխատանքները մենք իհարկե շարունակում ենք։ Բայց պիտի արձանագրենք, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի դուրսբերումը նշանակում է Լեռնային Ղարաբաղից հայերի դուրսբերում, եւ ըստ էության այս պահանջն է, որ Ադրբեջանը ձևակերպում է։ Սրանով է նաեւ հիմնավորվում Լեռնային Ղարաբաղը հայկական ամեն ինչից, այդ թվում հազարամյա եկեղեցիներից, խաչքարներից, գրառումներից ազատելու Ադրբեջանի քաղաքականությունը։ Եվ փարուխի իրադարձություններն են հիմնավորում, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը պաշտպանվելու կարիք ունի, այլապես կդառնա ցեղասպանության զոհ։ Նախկինում մենք առաջարկել ենք լուծումներ, որոնք կնվազեցնեին կամ կբացառեին նման կոնֆլիկտային իրավիճակը եւ կլուծեն ռազմականացված շփման գծի հարցը։ Նկատի ունեմ փարուխի հետ կապված իրադարձությունները։ Առաջարկի էությունը հետևյալն է. արձանագրել, ֆիքսել շփման գիծը Լեռնային Ղարաբաղում, արձանագրել կողմերի պարտավորությունը չհատել այդ շփման գիծը, գծի երկայնքով հանել բոլոր մարտական հենակետերը, ստեղծել դեմիլիտարիզացված գոտի եւ պայմանավորվածությունների կատարումը ամրացնել կոնկրետ երաշխիքներով։ Այս առաջարկությունը չի ընդունվել, բայց երաշխիքների արդիականությունը ակնհայտ է հատկապես հիմա։ Պիտի տեղեկացնեմ, որ փարուխի ճգնաժամը ստեյության ծագել է պայմանավորվածությունների խախտման արդյունքում։ Տարածաշրջանում լարվող իրադրությունը թուլացնելու համար ձեռք էր բերել պայմանավորվածություն փարուխ հրամորդ հատվածից մի շարք դիրքեր հայելային կերպով հանելու վերաբերյալ, եւ այս պայմանավորվածությունը պիտի երաշխավորեր Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը։ Հայկական մի քանի դիրքեր ետ են քաշվել, Ռուսաստանի խաղապահները տեղակայվել են նշված հատվածում, սակայն նրանց աչքի առաջ ադրբեջանցիները ներխուժել են խաղապահների պատասխանատվության գոտի։ Մենք ցավով ենք արձանագրում սա եւ այն, որ չնայած Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, ՄԱԿ-ի հստակ հայտարարություններին, ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի այսօրվա դրությամբ շարունակվում է։ Մենք ակնկալում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբը կոնկրետ քայլեր կձեռնարկի ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերումը խաղապահների պատասխանատվության գոտուց ապահովելու եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությամբ արձանագրված ստատուս քվոն վերականգնելու համար։ Ակնկալում ենք նաեւ, որ ներխուժման ընթացքում եւ դրանից հետո խաղապահ զորախմբի ներկայացուցիչների գործողությունները, որոնց մասին նշեցի, կամ հնարավոր անգործությունը արժանանան պատշաճ քննության։
Եկեք չմոռանանք նաև, որ այս իրադարձություններից առաջ Խրամորդ գյուղի ուղղությամբ Ադրբեջանի զինված ուժերը 10 օր շարունակ ականանետային կրակ էին բացում։ Լեռնային Ղարաբաղի մի շարք գյուղերում հրաձգային զենքերով կրակում էին եւ կրակում են բնակելի տների եւ գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող մարդկանց, տեխնիկայի, տրակտորների ուղղությամբ բնականաբար ղեկին գտնվող մարդկանց։ Նման դեպքեր են արձանագրվել Նորշեն, Ամարաս, Թաղավարտ գյուղերի ուղղությամբ, իսկ 2021 թվականի հոկտեմբերի 9-ին Մարտակերտում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող տրակտորիստ է սպանվել, տրակտորի ղեկին ադրբեջանցի դիպուկահարի կողմից խաղաղապահների ներկայությամբ։ Այս գործողությունների ակնհայտ նպատակը Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտումների քաղաքականությունը ավարտին հասցնելն է։ Սրա մասին են վկայում նաև նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի ադրբեջանական խեղաթյուրումը։